Վազգեն Սարգսյան փողոցում Սամուել հանրախանութի հարևանությամբ գործող Միրգ Բանջարեղենի խանութի դիմաց այսօր առավոտից մարդաշատ էր։ Խանութը Միրգ Բանջարեղենի նոր խմբականակ է հանել վաճառքի, սակայն պետական տեղեկությունների կառավարման կոմիտեն կասեցրել է խանութի գործնեությունը։ Պատճառն այն է, որ տնտեսվարողը հերթական անգամ անտեսել է գնային քաղաքականության մասով կառավարության որոշումը, չնայած մեկ անգամ արդեն տուգանվել է։ Վաճառքի հանած Միրգ Բանջարեղենը չի համապատասխանում տնտեսական մրցակցությունը և հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից սահմանված գնացուցակին։ Գները գերազանցում են թույլատրելի առավելագույն շեմը։ Խանութի դիմաց հավաքված քաղաքացիները բողոքում են, իրենց ոչ թե մտահոգում է Միրգ Բանջարեղենի գները, այլ այն հանգամանքը, որ կասեցված է խանութի աշխատանքը և չեն կարողանում ձեռք բերել անհրաժեշտ ապրանքատեսակը։ Տվյալ խանութում վաճառվում է Բանջարեղենի մրգեղենը, որ ոչ մի տեղ չկա։ Մարդիկ հավաքվում են, որպեսզի առևտուրանին, եկալ են փակալ խանութը, պատճառը, որ գներին չի համապատասխանում, այսինքն գնացուցակներ կա, որը չի համապատասխանում, այսինքն թանկ է, հա։ Հիմա մարդկանց պահանջարկը կնա, եթե ուրիշ էժան տեղ կա, թող մարդկանց ասի, որ այն տվյալ խանութում էժան կա, գնան դրից վաճառ կամ առևտուրանին։ Տալոնը իմ մոտ է, պետությունը եթե չի հավանում նման ձևով առևտուր, թող բերի, մենք էլ առնենք ավելի էժան գներով, այ իզ մոտը հենց պահեմ, այ իսա։ Այսա ժամկետը պահել է մինչև ապրիլի 16-ը։ Վաճառվող Միրգ Բանջարեղենի գները անհիմը չեն որոշել, իր հերթին արդարանում է տնտեսվարողը, ընդգծում է, որոշ ապրանքատեսակներ նույնիսկ ձեռնտու չի վաճառել խանութում սահմանված գներով, օրինակ բանանը։ Վերում ենք, հասնում ենք ստեղ, նստում է յաշիկը 28,000 դրամ, իր արժեքը 18,000-ը, մի 10,000 ճանապարհած ծախսա գալիս, այդ գինը ծախում ենք, էլ 1430 դրամ է գալի կիլոգրամը, վաճառում ենք 1500 դրամ։ Մանդալինը, հա, 700 դրամ, 460 դրամ բերեվոսկենա, գալիս է 1460 դրամ, չէ, 1160 դրամ է գալիս, 1200 դրամ քաղաքին բաժանում ենք։ Խանութի դիմաց հավաքված քաղաքացիների կարծիքով տնտեսվարողի կողմից Միրգ Բանջարեղենի համար սահմանված գներն այնքան էլ բարձր չեն, առավել ևս շրջափակված լինելու հանգամանքը հաշվի առնելով։ Բանանը լավում երկար է, ես մնացած բաները կարել չմասին, ոչ թե բանանն եմ երկար, 5 հատիկը տվալում 1500 դրամ, 5 հատիկան տվալում, դե կամ առավոտը թա կարտոշ կամ պենը ստացան, յոյն իմ տալոնան դե ասիս բակա։ Եղել են դեպքեր նաև անգամ անվճար բաժանելա, թե գազարը, թե կարտոֆիլը, կարծում եմ գնային աճ այդքան էլ կտրուկ բարձր չի, թող այդ նույն գնային աճ վերահսկողները վերահսկեն նույն տնական ձվի գինը, որ այսօր վաճառում են 200 դրամ միջև անգամ տեղականնա, կանաչին 500 դրամ, որ իրենց հայաթում են աճեցնում։ Ամեն դեպքում օրենքը մնում է օրենք, իսկ կառավարության որոշումը վաղուց արդեն ուժի մեջ է։ Պետական տեղեկությունների կառավարման կոմիտեն այդ որոշումն իրականացնողներից մեկն է։ Կասեցրել է խանութի գործնեությունը, որը ոչ միայն վաճառքի իրականացնում, այլև Միրգ Բանջարեղենի մատակարարը է հանդիսանում այլ խանութների համար։ Յուրաքանչյուր անձ, անկախ նրանից ինչ ապրանք է վաճառում, այդ ապրանքը մինչև վաճառքի հանելը պետք է այդ ապրանքի գինը համապատասխանեցին տնտեսական մրցակցության կարգավորող հանձնաժողովի հետ։ Հանձնաժողովի սահմանված գների հետ եթե կա որևիցե առարկություն, ապա պետք է այցելել, պետք է դիմել, քննարկել և ներկայացնել համապատասխան հաշվարկներ, ներկայացնել համապատասխան հիմքեր և կարողանալ ապացուցել, որ իրենց սահմանված գները ավելի ցածր են, քան իրականում կարելի է այն վաճառել։ Խանութն իր գործնեությունը կարող է շարունակել միայն այն դեպքում, երբ տնտեսվարողը վերանայի գները և կհամապատասխանեցնի տնտեսական մրցակցությունը և հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից սահմանված գնացուցակին։ Պետական տեղեկությունների կառավարման կոմիտեի նախագահի ուղեկցությամբ խանութի դիմաց հավաքվածների հետ հանդիպել է պետնախարար Գուրգեն Ներսիսյանը և պարզաբանումներ տվել։ Ընդգծում է, պետությունը թույլ չի տալու, որ այս ծանր ժամանակաշրջանում տնտեսվարողները միայն իրենց շահի մասին մտածեն։ Բոլորս հասկանում ենք, որ եթե պայմանական X մարդ կա, որ ի վիճակի է գալ նույնիսկ թանկարժեք ապրանք ձեռք բերել, 1000 X-ը կա, որ ի վիճակի չի եւ մենք խնդիրը պետք է դիտարկենք։ Այս տեսանկյունից բարոյական այդ աջակցությունը պետք է ցուցաբերենք եւ գտնենք այդ մարդկանցը։ Պետնախարարն այսօր եղել է նաեւ այն խանութներում, որոնց Միրգ Բանջարեղեն էր մատակարարում գործնեությունը կասեցված խանութից։ Գների մասով խախտումներ են արձանագրել։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատավական։